Եթե չկա չխմելու պատճառ, դա չի նշանակում, որ դա պատճառ է, որ դուք չխմեք. 3 ու 4 ու 5, գրացինք! Մալադեց, մալադեց. Մեկ ձուն կոտրվեց, մեկ ձուն կոտրվեց. Հալա։ Ես կարամ գնամ։ Ուր։ Տուն։ Աղ, արել եք ջրի մեջ գոնը։ Որ ջրիմ։ Այ, ուրի ջուկա։ Դա մեջ պետք է աղ։ Այո։ Գտալը բերք։ Հայ, հայ։ Մի վարկեն, մի վարկեն։ Հայ, հայ։ Մի վարկեն, մի վարկեն։ Այ։ Կանաչի, երկու ապսի մեջ պետք է տեղադրեք, գարա, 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 գարա